Այդ տարածքը կտրված է աշխարից։ Գյուլլես։ Փաստեր չու։ Այնտեղ ոչ ոք չի կարող մտնել։ Ամեն մարդ ու բախտը իր ձեռքում է։ Իմ ձեռքում զենքը։ Այդ գոտում մահն է շրջում։ Չոն պրոբլեմը։ Մեղքի վարձը մահն է։ Սպանությունն էլ է մեղք։ Այդ ամենը կարող են պատմել միայն նրանք։ Այդ տարածքը չեզոք է։ Չեզոք գոտի։ Բունիսի 20-ից Մոսկվա եւ Նաիրի կինոթատրոններում։